Շնորհակալ եմ հարցանակի համար, մամի կոնջան, շնորհակալ եմ ուշադրության համար և այս հրաշալ երեկոն կազմակերպելու համար, սա պատահորեցնող է և ում էին պետք իմ մամի կոնի նշած այդքան քանակով համերգները, եթե պետք համեր տղաները չպաշտպանեին մեր հայրենիքը և մենք ուղղակի ստրկում անհայրենիք ունենանք ինչ-որ համերգներ, ինչ-որ ուրախություններ և այլն։ Առաջնահերթ ձեր գործը, մենք շնորհակալում ենք ձեր առաջ, ձեր շնորհակալություն, իսկ մեր էլ թող լինի ուղղակի ավելացում ձեր գործի, շնորհակալություն։